Հրապարակվեց նոր ձայնագրություն, որտեղ կալուգացի օլիգարխի թիմակիցները քննարկում են, թե ոնց են ընտրակաշառք բաժանել, ընդ որում այն մարդկանց, ում կաշառք են տվել, անվանում են բոշա եւ շուն շանգյալ։ Ուրեմն այս կալուգացի հյուրախաղիստներին թվում է, որ իրանք իրանց նիժնի տապռից պետք է գան, մեր ժողովրդին թուլափայ տան, հետո վիրավորեն ու գողանան մեր ընտրությունները, գլուխները պատով են տվել։ Բոլոր ընտրակաշառք բաժանողները, կալուգացի օլիգարխի համար բոլոր աշխատողները պետք է իմանան։ Իրանք հենց ընտրակաշառք բաժանեցին, բռնվելու են ու երկար եւ դժբախտ տարիներ են անցկացնելու բերդում։ Բոլոր այն քաղաքացիները, լինի դա Հայաստանում կամ արտերկրում, որոնք կորոշեն կաշառք վերցնել, պետք է իմանան, ընտրակաշառք վերցնելը նույնպես հանցագործություն է։ Դուք ձերբակալվելու եք, հարգելի հայրենակիցներ, եթե նման բան անեք։ Եթե ձեզ թվում է, որ արտերկրում դա վերցնեք, մենք դա չենք գտնելու, սխալվում եք։ Հենց իջնեք Զվարթնոց օդանավակայան, դուք ձերբակալվելու եք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։